Ինչ է աբորտը եւ ինչ հետևանքներ այն կարող է ունենալ։ Աբորտը բժշկական միջամտություն է, որի հետևանքով սպանվում են դեռ չծնված երեխաները։ Աբորտը աշխարհի մեծագույն մեղքերից մեկն է։ Ամեն տարի աշխարհում կատարվում է շուրջ 73 միլիոն աբորտ։ Դրանց 45%-ը համարվում է շատ վտանգավոր, եւ շուրջ 47 միլիոն մայր մահանում է սխալ միջամտությունների հետևանքով կամ ստանում են շատ լուրջ վնասվածքներ։ Հայաստանում վերջին տասնամյակներում տարեկան արտահայտվող տվյալով գրանցվում է 7000-ից 9000 աբորտ։ Մեր երկիրը նաև պատկանում է այն 11 երկրների շարքին, որտեղ կատարվում են սելեկտիվ աբորտներ։ Հայաստանում ամեն տարի չի ծնվում շուրջ 1300 աղջիկ երեխա։ Արդյոք նորմալ է, որ քրիստոնեությունն առաջին ընդունած պետությունն ունենա նման բարձր ցուցանիշներ։ Կամ ով պետք է զբաղվի այդ անպաշտպան երեխաների իրավունքներով։ Միշտ հիշիր, կյանքը նվեր է։ Ամեն փոքրիկ անգին նվեր է Աստծուց։ Շատերն են երազում մայրանալու մասին, բայց ոչ բոլորին է վիճակված դա զգալ։ Ուստի մի խլիր երեխայիդ կյանքը, մի սպանիր, այլ սիրիր, պահպանիր, պաշտպանիր։ Թող քո սերը դառնա այն ուժը, որ նրան կտա ապագա եւ կյանք, որքան էլ որ քեզ համար դժվար կլինի։ Եկեք միասին պայքարենք եւ կանխենք այս չարիքը մեր երկրում։